eşq olsun Azərbaycan silahlı qüvvələrinə. Մենք Հայաստանի հետ նոր պատերազմ չենք ուզում, սակայն բանակաշինության հարցերը շարունակելու են մեզ համար առաջնահերթ լինել, այսօր Ստեփանակերտում կայացած զորահանդեսի ժամանակ հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, նրա խոսքով 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական բանակը գերակա դիրքեր է զբաղեցրել Հայաստանի հետ սահմանի մեծ մասի երկայնքով։ Երևանը հնդկական սպառազինության նոր խմբականակ է գնում, հաղորդում է Դելիում լույս տեսնող Eurasian Times պարբերականը։ Հնդկական լրատվամիջոցի տեղեկություններով պաշտոնական Երևանը Հայդերաբադ քաղաքում գործող Zen Technologies ընկերության հետ անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարի համակարգեր ձեռք բերելու շուրջ պայմանագիր է ստորագրել, որի ընդհանուր արժեքը կազմում է 41.5 միլիոն ամերիկյան դոլար։ Մեծ յոթնյակի երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները լրջագույն անհանգստություն են հայտնել Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական գործողությունից հետո Լեռնային Ղարաբաղից հայերի տեղահանման մարդասիրական հետևանքների կապակցությամբ։ Այս մասին նշված է աշխարհի առավել զարգացած 7 արդյունաբերական պետությունների արտգործնախարարների այսօր Տոկիոյում ընդունված հայտարարության մեջ։ Յոթնյակի արտգործնախարարները նաև կոչ են անում Երևանին և Բաքվին հասնել հարաբերությունների կարգավորման։ Ընդգծում ենք մեր աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և տևական խաղաղության հաստատմանը հիմնված ուժիչ կիրառման, ինքնիշխանության հարգման, սահմանների անձեռն խելիության և տարածքային ամբողջականության սկզբունքների վրա, նշված է հայտարարությունում։ Հայ-ադրբեջանական կարգավորումը հնարավոր է միայն մի դեպքում, եթե դրան չմիջամտեն տարածաշրջանից դուրս գտնվող երկրներն, այսօր Մոսկվայում ԱՊՀ անդամպետությունների անվտանգության խորհրդների ղեկավարների հավաքի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը, նրա խոսքով արևմտյան երկրների գործողությունները նպաստում են հակասությունների պահպանմանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումը շարունակում է մնալ Միացյալ Նահանգների առաջնահերթությունների շարքում։ Երեքշաբթի երեկոյան Վաշինգտոնում կայացած զեկուցի ժամանակ հայտարարել է Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչի տեղակալ Վեդանտ Պատելը, նրա խոսքով պետքարտուղար Բլինքենը և նրա ղեկավարած գերատեսչությունը շարունակում են ակտիվորեն աշխատել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը նպաստելու համար։ Եվրահանձնաժողովն առաջարկում է Վրաստանին Եվրամիության թեկնածու պետության կարգավիճակ շնորել, այս մասին այսօր Բրյուսելում հայտարարել է կառույցի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Հանձնաժողովը խորհուրդ է տալիս, որ Եվրամիության խորհուրդը Վրաստանին թեկնածու պետության կարգավիճակ շնորի, ելնելով այն իրողությունից, որ որոշակի դրական քայլեր իրոք ձեռնարկվել են, հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Եվրահանձնաժողովն այսօր նաև կողմ է արտահայտվել Ուկրաինայի և Մոլդովայի հետ անդամակցության շուրջ պաշտոնական բանակցությունների մեկնարկի օգտին։ Ռազմական գործողությունները Գազայի հատվածում շարունակվում են։ Պաղեստինյան աղբյուրները հաղորդում են, որ Գազայի գիշերային ռմբակոծությունների հետևանքով մի քանի տասնյակ խաղաղ բնակիչներ են զոհվել։ Իսրայելական կողմը հայտարարում է, որ իր ստորաբաժանումներն արդեն գտնվում են Գազա քաղաքի կենտրոնում։ Իսրայելի պաշտպանության նախարար Յուավ Գալանտը հայտարարել է, որ Գազան աշխարհում երբևէ ստեղծված ամենամեծ ահաբեկչական կենտրոնն է, որի բոլոր նշանակալի շինությունները, այդ թվում դպրոցներն ու հիվանդանոցները, միմյանց կապված են գաղտնի թունելների խիտ ցանցով։